Հայր Նիկոդեմոսի խոսքը հոգևոր կատարելության մասին։ Աստված մեզ պատվիրում է կատարյալ եղեք դուք, ինչպես որ ձեր երկնավոր Հայրն է կատարյալ։ Մատթեոս 5:48։ Նա քրիստոնյաներից պահանջում է հասնել կատարելության լեռան։ Կատարյալ լինել բոլոր առաքինություններում։ Անկասկած ամենքս էլ ուզում ենք հասնել այդ բարձրությանը։ Սակայն առանց նախապես տեղեկանալու, թե ինչն է բաղձալի կատարելությունը, հնարավոր է և շեղվել ճշմարիտ ճանապարհից, և կարծելով, թե ընթանում ես դեպի կատարելություն, գնալ բոլորովին հակառակ ուղղությամբ։ Նախ մեզ համար պարզենք, որ ամենակատարյալ և վեհ գործը, որին կարող է միայն ցանկանալ և հասնել մարդ արարածը, Աստծո մերձենալն ու նրա հետ մեկ լինելն է։ Ոմանց կարծիքով քրիստոնեական կյանքի կատարելությունն է պահեցողության, հսկումների, ծնրադրումների, գետնի վրա քնելու և այլ նման մարմնավոր խստությունների կիրառումը։ Ոմանք էլ համարում են, որ այն ձեռք է բերվում կանոնական բազում աղոթքների ամենօրյա ընթերցումով և եկեղեցական բոլոր արարողությունների մշտական ներկայությամբ։ Շատերն էլ այն կարծիքին է, որ կատարելության հասնելու համար անհրաժեշտ է մտային աղոթքը, առանձնությունը, լրակյացությունը։ Սակայն հիշենք, որ այս բոլոր առաքինությունները սոսկ միջոցներ և կերպեր են քրիստոնեական կատարելությանը հասնելու համար։ Մեծ վտանգ է սպառնում նրանց, ովքեր իրենց հույսը կապում են և իրենց փրկությունը հիմնում նշված առաքինությունների արտաքին կատարման վրա, բայց իրենց սրտերը թողնում սեփական կամայականությունների և սատանայական ներգործությունների ներքո։ Որովհետև մարդկային ցեղի թշնամին, տեսնելով, որ նրանք շեղվել են ճշմարիտ ճանապարհից, ոչ միայն չի խանգարում շարունակել մարմնավոր ճգնությունները, այլև ամեն կերպ հորդորում է ավելի խստացնել և շատացնել դրանք, սնելով նրանց երևակայությունը սիմ պատրանքներով, թե արդեն հավասարվել են հրեշտակային դասերին կամ հափշտակվել մինչև երրորդ երկինք Աստծո ներկայության մեջ։ Բայց թե որքանով են նրանք հեռու կարծեցյալ կատարելությունից, հստակ երևում է իրենց կյանքից և բարքից, քանի որ սիրում են զբաղեցնել առաջին տեղերը, հարգանքի և պատվի արժանանալ, սրտնեղում են ուրիշների հաջողություններից, անգամ վարկաբեկում նրանց, մեծ եռանդով քնարկում են ուրիշների թերությունները և ասածները, իսկ սեփական բացթողումների հանդեպ գույր են։ Եթե Աստված փորձում է նեղությունների կամ հալածանքների միջոցով ուշքի բերել նրանց և խոնարհության մղել, այժմ ի հայտ է գալիս, թե որքան խորն է հպարտությունը արմատացած նրանց սրտերում և ովքեր են նրանք իրականում։ Հենվելով բարեպաշտության արտաքին դրսևորումների վրա, կարծելով, որ հասել են կատարելությանը, հպարտությամբ համակված սկսում են դատել ուրիշներին։ Ցավոք, այլևս որևէ մեկին չի հաջողվի մարդկային ճիքերով դարձի բերել նրանց, այլ միայն Աստծո զորեղ ներգործությամբ։ Ավելին, դուրին դարձի կգա բացահայտ մեղսագործը, քան տեսանելի բարեմասնությունների քողի տակ թաքնվածը։ Այժմ տեսնենք, թե ինչպես են վարվում իրապես առաքինի այրերը։ Նրանք պահք են պահում, որպեսզի սանձեն իրենց կրքոտ մարմինը։ Հսկում են, որպեսզի պայծառացնեն մտքի աչքերը։ Մերկ գետնի վրա են քնում, որ քնով չտարվեն։ Առանձնանում են և լռությամբ կապում իրենց լեզուները, որպեսզի անգամ աննշան մի բանով չվիրավորեն ամենասուրբ Աստծուն։ Աղոթք են անում, մասնակցում եկեղեցական արարողություններին և այլ բարեպաշտական գործեր կատարում, որպեսզի իրենց ուշադրությունը երբեք չշեղվի երկնավոր բաներից։ Կարդում է մեր տիրոջ կյանքի և չարչարանքների մասին, որպեսզի ավելի լավ տեսնեն սեփական դժվարությունը և Աստծո անսահման բարությունը, որպեսզի հոժարությամբ հետևեն մեր Տեր Հիսուս Քրիստոսին, հանձն առնելով խաչի ճանապարհով ընթանալը և անձնորացությունը, որպեսզի ավելի ու ավելի բորբոքվեն Աստծո սիրով և հրաժարվեն սեփական անձի հանդեպ տածած սիրուց։